12-րդ դարթվագրվող միջնադարյան եզակի ինժեներական կառույցներից Սանահինի կամրջինաճած այս ծառերը կտրում են Թումանյանի հրշեջ փրկարարական ջոկատի տղաները, իրականացնելով պատմական միջավայրի պահպանության Լոռու մարզային ծառայության դիմում խնդրանքը։ Հարցին, թե ինչու հատկապես տարվա այս շրջանում, ծառայության պետը պարզաբանում է. Շատ տեղեր ենք դիմել ու չկարեցանք մասնագետ գտնենք, վերջապես դիմեցինք ԱԻՄ-ին, ընդամենը տևեց 2 օր մեր դիմելուց հետո։ Միաթրիչ բազալտե կամուրջն այսօր էլ ծառայում է ալավերցիներին, հիացնում զբոսաշրջիկներին։ Սանահինի քարե կամուրջը քաղաքի խորհրդանիշներից է ու ցավոք հատկապես ամռանամիսներին հարավել նկատելի է կառույցի առատ բուսականությունը։ Խոտից բացի կամրջին նաև ծառեր են աճել, որոնք խարխլում են նշանավոր կառույցը։ Համաքաղաքային շաբաթօրյակների ընթացքում սովորաբար մաքրվում է կամրջի աստիճանների հատվածը, դժվարամատչելի մասերի ծառերն ու բուսականությունը հեռացնել հնարավոր է միայն փրկարար մասնագետների օգնությամբ։ Հատուկ տեխնիկայի միջոցով ունեցել ենք աշխատանքներ զանգակատան վրա, խաչի տեղադրման եւ այլ նմանատիպ հարցեր, բայց պատմամշակութային արժեք ունեցող այսպիսի կառույցի վրայից որպեսի ծառեր ենք, այսպես չի ունեցել։ Թումանյանի տարածաշրջան ունի 1700-ից ավելի պատմական հուշարձան, որոնց մեծ մասը դժվարամատչելի տեղանքներում են վայրի բնության մեջ և բնականաբար հաճախակի մաքրման կարիք ունեն։ Լոռու մարզային ծառայությունն ունի հուշարձանների ընդամենը 7 պահպանի հաստիկ։ Ստացվում է, որ յուրաքանչյուր աշխատակից պարտավոր է 200-ից ավելի հուշարձանի պահպանությամբ ու խնամքով զբաղվել, ընդ որում առանց տրանսպորտային միջոցի կամ դրա համար նախատեսված ծախսերի։ Առաջ տալիս էին տրանսպորտային ծախսեր 20,000 դրամ, դա էլ վերացրին։ Դժվար աշխատանք է, կողմնակի հեշտ է թվում, բայց իրականում շատ դժվար է։ Հուշարձանների պահպանման հետ կապված հարցերում աջակցության համար ծառայությունը հիմնականում դիմում է համայնքապետարանների։ Սա նաև թիմի պարտականությունն է։ Եվ մարդիկ օգնում են դիմելու դեպքում։ Շատ անմխիթար վիճակում է Սեդվու վանքը այս պահին։ Տարածաշրջանի մեծ մասի եկեղեցիներն ու մատուռներն ունեն նման խնդիր։ Որոշ եկեղեցիների գավիթներին պատերին կարելի է հաստաբուն ծառեր տեսնել։ Սա մտահոգում է անգամ տարածաշրջան այցելող օտարերկրացիներին։ Նույնիսկ մեզ նկատողությունն են անում, որ ունենք այսպիսի կառույցներ այս դարի, բայց այսպես անխնամ վիճակում են։ Եվ եկեղեցականներս, եւ եկեղեցու աշխատողները աշխարհիկ, ինչ որ կերպով փորձում ենք մեղմացնել այդ հարցը, այնինչ որ մեր ուժերի հնարավորության սահմաններում է, մենք անշուշտ մաքրում ենք եւ փորձում ենք դրա դեմը առնել, բայց խնդիրը այնքան մեծ է, գլոբալ է, որ 1-2 խոտ հանելով կամ 1-2 ծառ կտրելով հարցը չի լուծում։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում հոգևոր մշակութային կոթողներ վերականգնվում, վերակառուցվում են ավելի հաճախ անհատների, այսպես ասած, բարերարների ֆինանսական աջակցությամբ։ Շատ դեպքերում եկեղեցիների տանիքների պատերի բուսականությունը կտրելով հարցը չի լուծվում եւ արդեն հուշարձանի ամրացման աշխատանքների կարիք է լինում։ Ու նաեւ այս պարագայում են անհատ մարդիկ պատրաստ իրականացնել տվյալ աշխատանքները, բայց այս հարցում էլ հանդիպում են խոչընդոտների։ Շատ դեպքերում նաեւ բարերարները կոպիտ ասած հոգնում են այդ քաշքշոցից եւ հեռանում են։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր, Անգյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։